Պատկերացրեք, Google-ի ալգորիթմը մի հատ սոնց վեղերով judge ա, դատավոր ա, իր չագուչու ձեռքին։ Իրա մոտ եկել են 100 հատ email marketing-ի tool եր։ Հիմա ինքը պետքա որոշի այդ 100 հատին ոնց դասավորի, որին տա առաջին ranking, որին երկրորդ, որին երրորդ, որին 100-երորդ։ Նույն բանն են անում։ Ինքը բոլորը ունեն նույն tool ը, նույն որակի։ Պետքա ընտրեն։ Առաջին բանը, որ պետքա նայեն, այնա որ այդ tool երի մեջ, այդ վեբսայթները ճիշտ content տալիս են, որ ասում են content is the king, այդ է, որ բառերով ճիշտ ներկայացնում են ինչի մասին է։ Այդ վեբսայթի մեջ երևում է, օրինակի համար, trust signal-ներ, քանի հատ review ունեն, ովքեր են իրանց մասին խոսացել, կարող է email marketing-ի industry leader-ներ ինչ որ quote-եր են տրել, մենք, չգիտեմ, ես ինչքան revenue-ներ ենք ստեղծել այս tool-ով եւ այլն, այդ trust signal-ները։ User experience-ը՝ մարդը մտավ, ինչ տեսավ, սիրուն ա վեբսայթը, ինչ content ա, որը ոնց է, հեշտ է navigate անելը, mobile-ը, որովհետեւ mobile first, այսինքն Google-ի bot-ը հեռախոսով է մտնում ու նայում այդ վեբսայթները։ Մտավ, ինչ տեսավ, ոնց նավիգացիան կատարեց, 404 էջեր ունեն, չունեն, այսինքն տեխնիկական առումը արված է, թե չէ։ Եվ հետո քաշվեց հետ, ասեց լավ, իրանց նայելով ես արդեն պատկերացում ունեմ։